Շարունակում ենք վերցանել ժամանակակից աշխարհի գաղտնագրերը, ինչպես միշտ Աշոտ Մանուչարյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Անցյալ անգամ ասացիք, որ պատրաստ չեք ամբողջովին պատասխանել «Who is Mr. Putin and who is Mr. Trump» հարցերին, բայց այնուամենայնիվ առանց այդ հարցերը ձեզ ուղղելու դժվար է առաջ գնալ։ Ո՞վ է պարոն Պուտինը, ո՞վ է պարոն Թրամփը։ Եկեք այսպիսի մի դիտարկում իրականացնենք։ Պուտինը, երբ որ դարձավ Ռուսաստանի ղեկավար, Ռուսաստանը ամբողջությամբ գտնվում էր արտաքին կառավարման ներքո։ Ստեղծված էր մի համակարգ 7 բանկիրներից կազմված, ռուսները անվանում են դա Սիմի բանկիրշինա, այո, որոնք Խադարկովսկիներ, Բրիզովսկին, Գուսինսկին, մի խոսքով այն ազգանուններն են, որ հիմա անդադար լսում ենք այս վերջի տարիներին։ Ուրեմն այդ 7 համաշխարհային կառավարման համակարգի ներկայացուցիչներն են, համաշխարհային կառավարիչների այդ աշխարհի ամենախոշոր քսակի ներկայացուցիչներն են, եւ Ռուսաստանը պահում են իրենց ձեռքում։ Եվ մեկ էլ պրոբլեմ եղավ։ Հերթական ընտրությունների ժամանակ քիչ էր մնացել Աբստամ ռուս ժողովուրդը, սրբի տանի, ուրեմն ընթացիկ կառավարիչ Ելցինին եւ նրա շրջանակը, Ելցինը հարբեցող էր դարձել, շրջանակը հենց իրենք էին, որոնք կողոպտում են Ռուսաստանը եւ մեծ հոսք ուղում դեպի այդ համաշխարհային քսակը, իսկ մի մասն էլ ուրեմն իրենց պահում որպես կառավարիչներ, եւ ուրեմն սրբերի եւ կոմունիստների վերադարձնեին։ Երբ որ այդ մահացու վտանգը այդպես այդ անգամ ինչ որ ձևով կարողացան անցկացնել, ուրեմն 96 թվականի նախագահական ընտրությունները պահպանել Ելցինին այդ ընթացքում, հարց առաջացավ, որ մի բան պետք է անել, ու ժողովուրդը արդեն չի դեմանում այն քաոսի, այն անօրինության, այն կողոպտի վիճակին, որը կա, եւ պետք է փնտրել նորին, նոր կառավարչի։ Եվ նոր կառավարիչը, որ Ռուսաստանի համար այսպես ընդունելի կերպար լիներ, դա պետք է լիներ կամ զինվորական, լիներ կամ հատուկ ծառայության ներկայացուցիչ։ Ռուսական հոգեբանության մեջ դա կա, որ այդպիսի մարդը, ամուր բռունցքը, կարող է կարգ ու կանոն հաստատի։ Մինչ այդ աշխատել էին ինչ-ինչ կառույցներ, այսինքն Ռուսաստանի այն հայրենասեր ուժերը, որ մնացել էին ազգային անվտանգությունում, ուրեմն նրանց, ուրեմն այդ համակարգերում, նրանք նախապատրաստել էին Պուտինին։ Պուտինը զբաղված էր մինչ այդ Սոբչակի համակարգում նույն բաներով, ինչ որ զբաղված էր Սոբչակի համակարգի ամբողջ մի ժողովուրդը, երկիրը կողոպտելով։ Այսինքն այդ, որ Պուտինի մասին խոսում են, հարստություն է կուտակել, սա արել, նա այդ ամենը պետք է աներ, որպեսզի այս մարդիկ հասկանային, սա մի կողմից ԿԳԲ-ի փոխգնդապետ է, բայց մյուս կողմից մեր նման գովտղա է, համակարգի մարդ է, իրանը թրծնում է, իրանը պահում է, լավ համագործակցում է, ծառայությունները մատուցում է եւ այլը, եւ նրանք վերցրեցին նրան եւ տարան վերև։ Մի պահ մոնտաժ։ Այդ օրվա Պուտինն ու այսօրվա Պուտինը նույնն են։ Այնպիսին, ինչպիսին նրանք վեցրեցին, որ նա ուրեմն ձևացնում էր իրեն այսպիսին, նա շատ գծեր արդեն դուրս է շպրտել։ Եվ այն Պուտինը, որ այն ժամանակ էր, կարծես թե պատրաստ էր նրանց առաջ խոնարհվել, բայց նա հոշոտեց, հենց առաջի քայլը, հոշոտեց բոլոր դրանց, ոչնչացրեց, որտեղ համաշխարհային կառավարիչներին ներկայացրեց, որ Ռուսաստանը չեմ կարող պահպանել որպես կառավարելի տարածք, եթե այս մարդիկ շարունակել են խոշոտել նույն ձևով, նրանց հացը պետք է էապես կտրեն, եւ Ռուսաստանում, ասենք թե հանքերը, դրա բնական հարստությունները, որը հիմնական կողոպտի առարկան էր, 90%-ը գնում էր դրան, 10%-ը գնում էր երկրին, նա հարաբերությունը փոխվեց, 70-80%-ը սկսեց գնալ երկրին, շատ բանը գնում էր դրանց զարգացմանը այդ նույն համակարգերի, եւ միայն մի չնչին մասն էր, ուրեմն, որ տրվում էր արդեն նոր սեփականատերերին։ Այսպիսի, ուրեմն, փոփոխություններ, իսկ ֆունդամենտալ փոփոխությունը, որ տեղի ունեցավ Պուտինի հետ, դա 13 թվականն էր։ Մինչև 13 թվականը Պուտինը մնում էր այդ համակարգի համար համաշխարհային ընդունելի, կոպիտ ասած, իրենց տղան։ 13 թվականին եւս մի ֆունդամենտալ հարց լուծվեց։ Երբ որ համակարգը որոշել էր քաոս տարածել աշխարհում, որպեսզի կառավարումը իր պահպանել, եւ մերձավոր արևելքում արդեն Իրաքն էր վերածված քաոսի, արդեն ուրեմն վերածված էր Աֆղանստանը եւ շատ բաներ տարածված էր, հերթը հասել էր նաեւ Լիբիան, հերթը հասել էր Սիրիային, եւ պետք էր թույլտվություն ստանալ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում Սիրիան Փաստորեն ռմբակոծելու։ Եվ մեկ էլ Պուտինը վետո է դնում այդտեղ։
իրեն այդ աշխարհի տերերը տերերի կողմից հաստվեց, չհասկացան, դու հասկանում ես, որ ինչ ես անում, դու վետո ես դնում, ասեցին այո, եւ անմիջապես հետեւեց Ուկրաինայով պատժելը Ռուսաստանի, Ուկրաինան պայթեցվեց ի պատասխան Սիրիայի վետոյի, բայց Ռուսաստանը սկսեց արագ սովորել այդպիսի, սկզբից կոպիտ սխալներ կատարեց նույն Ուկրաինայում, թույլ տվեց ճշտամանք, ուրեմն ծերմանեն Ուկրաինայի եւ Ռուսաստանի միջև, չկարողացավ խուսափել դրանից, բայց հետագայում ուրեմն կարողացավ քիչ թե շատ տիրապետել խնդիրներին եւ ավելի կառավարելի տանել, հետո մի շարք այլ քայլեր կատարելով։ Հիմա նա խոսում է եւ մեկից եւ մյուսից, Ռուսաստանում շատ արագ զարգանում է մտադրությունը, որ պետք է այդ լիբերալ համակարգից դուրս գալ, եւ քանի որ հասկանում են, որ կառավարիչը նա է, նա կարծես թե ուղիղ չի պաշտպանում այդ բաները, որովհետեւ կարծես թե հակված է այդ շատ ուժեղ համաշխարհային կառավարիչներին ներկայացնել, որ Սիրիայում ոչ թե կռվում էր այնքան ամբողջ կարգը վերացնելու համար, այլ իր դերը այդ աշխարհում վերացնելու, որ գոնե մի քիչ նրանց համար հասկանալի մնա եւ ողջ ռեսուրսը չդնեն իր ոչնչացմանը։ Այսինքն այդ պահը առայժմ նա այսպես կիսափակ պահում է, բայց շատ հետաքրքիր էր նրա հակառակ փիլիսոփայության ներկայացուցիչ Գլազիևի հանդիպումը այստեղ Հայաստանում Միացյալ Նահանգների նախագահի անձնական ներկայացուցիչ Ջուլիանի հետ։ Նյու Յորքի նախին քաղաքապետը այստեղ էր, որը հիմա կիբերամտագության հարցերով նախագահի խորհրդականն է եւ հատուկ վստահելի մարդներ համար նախագահ Թրամփի եւ նախագահ Պուտինի ներկայացուցիչը, շատ հետաքրքիր է Գլազիևը, որ ալտերնատիվ փիլիսոփայության այսպես ներկայացնող ուժն է Ռուսաստանում, այդ լիբերալիզմի ալտերնատիվ համակարգը, լիբերալիզմի ամենադաժան քննադատներից մեկը, այո, եւ նա հայտնում է այստեղ եւ կոնսուլտացիաներ են տանում։ Ուրեմն Թրամփի կենսագրությունը համարյա նույնն է, այսպես եկա որպես փողատեր, հարուստ եւ այլ եւ այլ, գալիս է այդտեղը զբաղեցնում է եւ մեկ էլ նրա փիլիսոփայությանը, երբ որ հայտնում են, նա սկսում է քաոսի դեմ գործել, փորձել ստաբիլիզացնել մերձավոր արևելքից, դա այդ լիբերալ համակարգի պահպանման հիմնական այսպես գործիքին է վերածվում։ Ու միանգամից արժանանում է ամբողջ ամերիկյան եւ արևմտյան ԶԼՄ-ների հարձակումին, որ նա խեղ կատակեն այսինքն։ Այո, անկասկած, այդ որովհետեւ մարդը, հա, որովհետեւ նա իրականում փիլիսոփայության մեջ նա երբ որ ձևակերպեց կամ նա նրա կողմնակիցները ձևակերպեցին այն փիլիսոփայությունը, որով նա պետք է աշխատի, նա որ հիմնական գործիքն էր այդ համակարգի տարածման, եւ հիմնական գործիքը իրականացնում է այսպես, 3 կետերը կան Ամերիկայում, որոնցով նա իրականացնում է։ Մեկը ֆինանսաբանկային համակարգն է, որը այդ համաշխարհային քսակի փող հավաքելու հիմնական համակարգն է։ Երկրորդը Ամերիկայի նավատորմն է, որը եւ զինված ուժերը, որոնք աշխարհում ցանկացած բանկը ջախեն, բանկանեն, որպեսզի այդ համակարգին ձեռք տվող չլինի, եւ երրորդը Ամերիկայի լրատվամիջոցներն են եւ Հոլիվուդը, որը պահապանն է այդ փիլիսոփայության, բոլոր մարդկանց դասիրակում է այնպես, որպեսզի նրանք անդադար աշխատացնողը լինեն, այդ սկյուրիկի պես վազեն այդ անիվի մեջ եւ չհասկանան էլ, որ անիվի մեջ են վազում, իսկ այդ անիվը ուղված է դրան, որ նրանց համար։ Հիմա եկավ Թրամփը եւ կարծես թե խափանեց այդ բոլորը։ Եվ Թրամփը խափանեց հետեւյալ ձևով, նա ասեց, որ ուրեմն ասում են, ուրեմն որ համախառն արտադրանքով ամեն ինչ որոշվում, եւ Ամերիկայի համախառն արտադրանքը շնորհիվ ֆինանսաբանկային համակարգի կարող է աճի, մեզ պետք չի այդպիսի համակարգ, որը վերածնում է Ամերիկայում այս երկրի հիմքը դրած, ուրեմն ոսկե ձեռքեր եւ մեծ աշխատասերություն ունեցող բանվորին եւ փայլուն գլուխ ունեցող ինժիներին։ Այդ դասերը վերանում են շնորհիվ ֆինանսաբանկային համակարգի։ Ֆինանսաբանկային այդպիսի եկամուտ մեզ պետք չի, մեզ պետք է այդ բանվորը եւ այդ ինժիները, որտեղ նրանց վրա է խարսված Ամերիկան։ Եվ ռեալ արտադրությունը սկսեց վերադարձնել Ամերիկա։ Թրամփը աշխարհի կառավարիչների նոր նախագիծը, թե ինքնուրույն հեղափոխական։ Ուրեմն, ինչպես Պուտինի դեպքում, մենք 100% անց պատասխան տալ այստեղ չենք կարող։ Միակ բանը, որ ես կարող եմ ասել, որ ակնհայտ է, որ թե Ամերիկայում, թե աշխարհի տարբեր ծայրերում նա ռևիզիա է ենթարկում բոլոր գույցում ունեցող համակարգերը, որ պահպանում են այսօրվա համակարգը։ Այնպես որ իրոք խելագար, միլիարդատեր հեղափոխական է։